Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Այսօր ես հիմա կզրուցեմ ESPA-ին տեղի ունեցող Արցախի դեպքերի մասին։ Ասեմ ձեզ, որ բավական վիճակը ծանր է, պատերազմական գործողություն է կատարում։ Ես այսօր չեմ խոսելու պատերազմական գործողությունից, խոսելու եմ նրանից, ով ում ձեռքով է սա կատարվում, ում են ձեռնտու, ինչի համար։ Նախկարճ ասեմ ձեզ, որ Արցախից հայ վերջին զինվորների հանելուց հետո պատերազմը սկսվեց։ Կրկին անգամ սկսվում են իբր թե Լաչինի միջանցքի համար, բայց դրա նախորդ օրերը Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ պիտի էլ հանձնվի, իսկ որ գյուղերը չեն ուզում նրանց կտեղափոխեն Արցախ, Ադրբեջանն էլ հայտարարեց Նիկոլից հետո, թե Նիկոլը մեր մարդն է, ոնց որ միշտ ճիշտ է ասում, և դրա համար այդ գյուղերը ժողովրդը եթե չհելեն, արյան մեջ կխեղդենք։ Դրանից մի օր առաջ անվտանգության խորհրդի նախագահ հայտարարում է, որ Արցախը դա տարածքային հարց չէ, ժողովրդի անվտանգության հարց է։ Երեկ գիշեր Արսեն Թորոսյանը, Նիկոլ Փաշինյանի բոլոր այդ լակոտ լուկուտ ընկերները, թուրքական հետախուզական աշխատող տականքները հայտարարում է, թե մենք բերում ենք խաղաղություն, ոչ թե զոհեր։ Դե արի հիմա ասա, այդ տականքների հավաք, դուք ինչ եք բերում։ 7000 զո ամեն օրը 2-ից 5-10 հոգի, ըստ վերջին տվյալների 2-ից 3 զո մոտ 14 վիրավոր հայկական կողմից։ Արցախի բոլոր շրջապատով զորքեր են հավաքվել, թուրքական, ես իմ ԱԹՍ-ը եւ այլն ամենի ճականանետ նռնակատին հետ կիրառում են։ Ով էս պատերազմի հիմքը տվեց։ Պատերազմի հիմքը տվեց առաջինը Հայաստանի ինքնահռչակ քաջնազար Նիկոլ Փաշինյան։ Բացատրեմ ինչի, ցանկացած երկիր ցանկացած հարցում ունի իր շահը։ Ես բացատրում եմ ցանկացած մարդու օրինակի վրա։ Հիմա ես մարդ եմ խփել, ինչքան էլ դուք ինձ հարգում եք, ձերքս արունոտ դանակը գալիս եմ, ասում եմ պահի, որ ինձ չբռնեն։ Դուք չեք պահելու այդ դանակը, որովհետև այդ սպանության համար դուք եք բռնվելու, ճիշտ է։ Նիկոլ Փաշինյան, եթե քոչանենք ամբողջ այդ պրոցեսը արելին ու արունոտ դանակը տվեցին քեզ, ինչի վերցրեցիր, հարց։ Դու անխելք մարդ է չէր այդպես, որ հիմա ես քեզ ցույց տալիս, արդեն քո դերն ես խաղում ցնծոտի աբոր դեբիլի։ Այն ժամանակ, որ ազգային ժողովում դու ամեն ինչին կոնկրետ թեմեր խոսում, ամեն ինչը ճիշտ ասում էր, դու այդպես անխելք չէր։ Հարց է ծակում, ինչի վերցրեցիր։ Պարզ է, վերցրեցիր, որ իրականացնես ամբողջը։ Ուրեմն ամբողջի մեղավորը ես համարում եմ միմիայն Հայաստանի ներկայիս կառավարությանը։ Իհարկե դատվելու են բոլորը, ամեն մեկը իր ամրացի համար, Լևոնը երկիրը թալանելու և երկրի ընտերքով ամեն ինչով երկրի տնտեսությունը կործանելու, Քոչարյանը Արցախյան կլանը բերելու, բանակցություններից Արցախին հանելու և մյուս դավաճանության, Սերժին Սննդի հանդեպ հանցագործությունների, ազգի հանդեպ ժողովրդին վտարելու և այլն, Նիկոլ Փաշինյանը պիտի դապվի որպես ազգի դավաճան, Թուրքիայի համար մեկ պաշտպան Հայաստանում իր ամբողջ թմով և դատի են ենթարկվելու իրենց ամբողջ ընտանիքի անդամներով։ Գումարած, ով որ Հայաստանի նոր իշխանություն գա, նա պետք է դատի Հայաստանի այն քաղաքացիներին, որոնք երկրորդ ընտրությունից հետո ձայնը տվեցին Նիկոլ Փաշինյանին, որ իրականացնի այս հրեշավոր ծրագիրը թուրքերի։ Կրկին անգամ եմ ասում, հիմա մեկը կասի, թե չեն իմանում, ով ասում չեն իմանում, ցանկացած հանձնաժողովի նախագահ, ոնց որ ես եմ եղել, բռնեք, տարեք 10 րոպեմ, գիտի որթաղից քանի օքին ինչ են ընտրել, ում են ընտրել, այդպիսի բան չկա, հեքիաթներ չպատմենք։ Էլ չեմ ասում են պուճուր գյուղերը, որ 55-65 օքի մարդ են, կամ 100 օքի, կամ 1500 օքի, այդ ոնց է, ես լինելով հանձնաժողովի նախագահ, իմ բնակավարից 7 կիլոմետր հեռու, ընդհանեն հետորվա ընթացքում իմացա ով ու մանտրում 80%-ին, իմացա ով ու մանտրում, որ ընդհանրապես այդ տարածքին ծանոթ չէի, այդ գյուղում, այդ տարածքում ապրող նախագաները չեն կարող, ամեն մեկին տարեք էլ բերդ կցեք, տեսեք 5 րոպեն ոնց են խոստովանում, այնքան բան պատմեն, դուք էլ զարմանաք, ում ինչի դիմաց ինչ են տվել, ոնց անտրե, ոնց է թևի մեջ մտցրել փողը։ Հենց ես պայի դրությամբ ես ոչինչ չեմ կարող ասել իրավիճակից, ես մի բան եմ ասում, պատերազմը հրահրել են թե Եվրոպան, թե Ռուսաստանը, դա ինձ արդեն չի հետաքրքրում, որովհետև ամեն մեկն ունի իր երկրի շահը, դու պաշտպանի Նիկոլ, Հայաստանի շահը, իսկ եթե դու թուրքի ներկայացուցիչ ես, դու դատվելու ես քո ընտանիքով, քո ցեղով, քո ընկերներով, իրենց ընտանիքներով և քեզ ընտրող մասայի հետ, բոլորդ պետք է դատվեք, որովհետև Հայաստանի այսօրվա վիճակին հասցնողը դուք եք, բարի բունի իմաստով, չհաշված նրանք դատվելու են իրենց արածների համար։
Բայց որ հող եք տալիս Թուրքին, բերում եք Երևան, հայտարարում ես, որ այդ հողից պետք է գնալ։ Թուրքն ասում է, ապրի Նիկոլը, պետք եղավ, պետք է ջարդեմ, իհարկե մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Ես այս պահի դրությամբ ոչ Սերժին եմ ասում, ոչ Լևոնին, ոչ Քոչարյանին։ Չնայած ասում եմ, նրանց դավաճանությունը ուրիշ դեպքերով պիտի լինի։ Արել էին, չվերցնեին։ Հանձնել էին, ստորագրել էին, ես էին արել, չվերցնեին, հոդու չէր գալիս Ամերիկայի ղեկավար։ Դու գալիս էիր ամենապատերազմական երկրի ղեկավար։ Ամենածանր վիճակում գտնվող երկրի ղեկավար, որտեղ տարին 50,000 մարդ է փախնում այդ երկրից, 3 միլիոնից։ Հո Չինաստանի ղեկավար չես ասես 50,000 1.5 միլիարդի մեջ ինչա։ Ահա այսպեսի ահավոր վիճակ է կատարվում, ես կարող եմ, ես չեմ բացառում, որ ֆինանսավորողը կամ հովանավորը ես կրվի, նաև Եվրոպան է, որ Ադրբեջանի գազի դիմաց ինչ-որ բան զիջեց, ես չեմ բացառում, որ Ռուսաստանը, որ իր պարտությունները փորձում է գոնե մեկ տեղ ապացուցել և պայմանագիրը ի կատարածել, որովհետև Պուտինին երբ հայտարարեն ահաբեկչական ղեկավար, որը արդեն քննարկվում է, նրա բոլոր կնքած պայմանագրերը հեչ է լինում։ Ապշած են, որ Հայաստանում էլի էս պահին մարդիկ ուղղակի նայում են, ուղղակի ամեն մեկի, ուրեմն արժանի եք լինելու, դուք հոգով թուրք եք, թուրքերի բռնաբարվածների սերունդները Հայաստանը հասցնում են թուրքացման, այսպես ասեմ կարճ կոնկրետ, 15 թվին թուրքի բռնաբարվածների սերունդները եկել են իշխանությունը, Հայաստանը հասցնում են, ոնց ուզում են հասկանան, ինչ ուզում են անեն, բոլորդ գնալու եք դատի տակ, Փաշինյան, Նիկոլ, դու, քո, թմի բոլոր անդամներով, պատասխան եք տալու ֆիզիկապես ձեր ընտանիքի անդամներով, թմով բոլոր, մինչև վերջի երեխան, որովհետև պատմությունը ցույցաթվել, որ դավաճանի երեխան էլի պաշտպանում է հորը, էլի դավաճանություն անում, պտի նրանց արմատախի լարբի, բոլորիդ միասին։ Այսքանն եմ ուզում ասեմ ու էլի եմ կրկնում, ես թքած ունեմ ցանկացած մեծ երկրի շահի վրա։ Եվրոպան կարա արած լինի իր նավթի համար, իր գազի համար, ռուսը կարա արած լինի, դուք ու տեղում եղի։ Դուք ու տեղից հայտարում ես, որ Արցախի ժողովրդի միայն իբր թե անվտանգության հարցնա, թող այդ տարածքը հանձնեն, Թուրքն ասում է ապրի մեր Նիկոլը, թուրքերին թողում ես ադրբեջանական համարներով Երևան, քեզ ընտրող այլասերվացները, որոնք իրենց աղջիկներին կանած երազում են հաթաթա են տալի, որ թուրքը գա բռնաբարի, որ խելքն հետ գլուխդ գա, որ իմ նման ալքաշին նարկամանին չեք լսում, Նիկոլի սխաթեր, դրա համար էլ հետա։ Ուղղակի ես այլ խոսքեր այս պահի դրությամբ չեմ գտնում։ Ու չեմ ուզում ասնել ուրիշ թեմաների, որտեղ հիմա համար մեկ թեման Հայաստանինն է։ Չնայած ասեմ ձեզ, որ բավական իրարամերժ տեղեկություններ են գալիս։ Եվ երկրորդը ավելացնեմ, որ այդ որ ռուսին են մի մաստել, որ ասում եք, հա ճիշտ է, հիմա կասեք ապրես, Քոչոյին բան չասես, Սերժին չասեց եւ այլն, չէ, սաղին էլ ասել են բոլորին։ Որ ռուսը, ասում եք, ռուսն է մեր փրկիչը, բայց այդ փրկիչը ոնց է, որ հենց նոր ցույց տվեց, որ հայկական մեքենա են տրակցրել, ես են արել, են արել։ Խաղաղապահը, նախ ռուսից ինչ խաղաղապահ, միտեղ պատերազմանում մարդկանց ասպանում, մյուստեղ խաղաղություն է պահում, ռուսի խաղաղապահը ո՞րն է, ինչ անում ռուսը, ո՞վ է տեսել, թող մի հատ Ամերիկայի խաղաղապահ կանգնած տեղը մեկը կրակի, հերը Թայվանը վառ օրինակ, Ամերիկյան զորքը կանգնած է, թող Չինաստանը ռիսկաներ մի հատ կրակի, թող մի հատ փամփուշ թռնելը, տեսնենք ինչ կլիներ Չինաստանի հետ, էսկանի ենկանի Չինաստան ուժեղը տեսակ, որ ասում են ոչ մի բանը չի լինելու, Չինացին ովա, որ Ամերիկայի դեմ դուրս գա, Չինաստանն ովա, որ Չինաստանը պատմության մեջ վերջին 300 տարվա մեջ ոչ մի պատերազմ չի հաղթել, Չինաստանն ովա, որ կարողանա դուրս գա որևէ երկրի դեմ, Հավայի մարդկանց խումբ, որը ցույց տվեց իրենց զորավարժությունը, նույնն էլ սա, այնպես որ Հայաստանի ամբողջ հիմա պատասխանատվությունը զոհերի ամեն ինչով ընկնում է Նիկոլ Փաշինյանի, նրա թուրք, ազգությամբ թուրք, ընտանիքով թուրք և կառավարության բոլոր իրեն պաշտպանող թուրք ղեկավարների, ոստիկանության թուրք դավաճանական խմբի վրա, մինչև վերջին սերունդը։ Անիծվեք բոլորդ, մինչև վերջին սերունդը կործանվեք, որ այս ժողովրդին ասում եք այսօրվա։ Եթե լրացուցիչ լուրեր լինեն, կասեմ ձեզ, հենց հիմա Արցախից ասում եմ, որ վիճակը ծանր է, ուրիշ բան չեն ասեմ։ Stay soon, just.